Մի հատ հարց էլի ձեզի, ինքը ով որ որոշել Լեննագանցու տեղը կամ ձեր տեղը կամ մյուսների տեղը։ Ինքն է որոշում կազմող Լեննագանն ով նստի քաղաքապետ։ Մենք Վարդան Գուկասյանը շատ լավ է կճանչենք, շատ լավ կճանչենք։ Այդ ժամանակ ընտրաթերթիկներն արդեն որ դե հաշվվեր, դուք սաղը տեղյակ եք եղել։ Մի տեղ լսերը մարավ, մի տեղ մոմերը կմտցնեին, մի տեղ ախր քյալացին եկավ ընտրեց, Ռուսաստանի քաղաքացու նախատու թուղթերի տվոր քար ընտրեր, հնդիկն եկավ ընտրեց։ Դա գերջ ճիշտ ընտրություն, դե թող թազա ընտրություն տնե։ Սաղս համաձայն ենք, թազա ընտրություն թող տնե։ Թազա ընտրություն թող տնե, մենք կընտրենք։ Վարդանը պիտի տնե ու թող սաղ տնեն թազա ընտրություն։ Տնե, Սարիկի կինը այն մարդն է, որ ամուսնալուծված խաղալով իր երեխեքի համար նպաստ կստանա։ Ծնողից նպաստը Սարիկն այն ժամանակ օրա։ Սարիկ Մինասյանը այն ժամանակ սոցապի պետն էր, իմ ծնողից նպաստը կտրեց, սավ չի հասնի։ Ինչ է մամաս իմ քեռիս Ուկրաինա կկռվեր, գնացել էր քեռուս մոտ հիվանդանոց, եկավ սավ չի հասնի քեզի։ Ինչի՞ արեք իմ տունս նայեք, ում կհասնի։ Ում կհասնի։ Ով է կաշառք տվել, ում է տվել։ Հա, ում է տվել։ Թող մի հատ Լեննագանցի կականից որ ինձ Ղուկասյանը փող է տվել, որ էշտա միան ընտրեմ։ Ախպեր, թող գա Ղուկասյանին կանից որ փող է տվել ինձ։ Սարիկն է բաժնել է։ Ախպեր, մեկ հեշ մեկ ում է տվել կաշառք։ Նշում է, որ հանցավոր համաձայնության է եկել։ Հիմա Հայաստանը հանցագործ է, քուր ջան։ Դպրոցներից հետ նարկոմանիստ, բարիգությունը շատ է։ Կարող են ապացուցել, ջանիկս։ Դե հանցագործությունները Ղուկասյանը, դե թողեք ձեզի մտնի ներսը բացահայտում երեք։ Ուրեմն ինքը այն մարդն էր, որ նախքան աթոռին նստելը ժողովրդին կսեր ինչ որ հարց անեմ, ժողովրդի հետ եմ քննարկելու։ Այդ նույն ժողովուրդը ստեղ կանգնած իրանից բացատրություն է պահանջում։ Եթե կա այդ կոռուպցիոնը, միգուցե ես սխալ եմ ընտրել, բերեք ինձ ապացուցեք։ Այս ժողովրդին շատ հետաքրքիր է, այս ամեն մի դրվագն որ մենք տեսնենք, մենք ում ենք ընտրել ու ինչի համար։ Ես շատ մարդու հետևից կարող եմ ընտրություն են, մենք սաղս համաձայն ենք։ Զրոյից, այդ ապարատները չպեներ, որ հնդիկը կամ մատը տնե, թուղթը հանե, ախր քյալակ։ Մենք սաղ տեսել ենք, դուք էլ շատ բան եք տեսել։ Դուք ինքներդ ամենաուժեղ հաշկերն եք եղել ընտրության ժամանակ։ Դուք տեսել եք մոմ են մտցրել, դուք տեսել եք, որ ցուցակները դրած, ոնների դրած, նստել են, թե իշմարկեն ով ում ընտրել, դուք չեք տեսել։ Շատ, իսկ Վարդան Գուկասյանը ինչ ընտրությունը դրելու ու նստելը, այդ մարդը հեռու բռը չի սե, վախենա կխոսա։ Հանցագործ գտեք, սա Հայաստանը հանցագործ է, դպրոցներից հետ հանցագործ են, եթե երեխեն չի հասնի հայոց պատմություն ու գրականություն, արդեն դիք հանցագործությունն է։ Հանդիսատող շենքը Նիկոլ, Քպականն են հայ, սաղի ազգանունը Յան է, սաղն է քրիստոնյա են, այդ ատորը լավ բան է, գիտես, այդ փողանուշ բան է, գիտեմ որ քո, բայց մեր ինքնասիրությունը, մեր հայ գենը, թագավոր տղեկ ենք տվել հողին։ Բազմել այդտեղ։ Արագածն ու Ծիծեռնակաբերդն որ, այդ Արարատն ու Ծիծեռնակաբերդն որ քսե չպիտի նկարե երեխեն, այսինքն դուք ուզես ասես, որ դուք կամացեն նամազ պիտի անեք, սալամով պիտի դիմենք մեկս մեզ, չէ՞, այսպես, չգիտեմ, մտոնք, թաղե մտոնց լեզուն, քոչվոր ազգը։ Դուք ամեն ինչն էլ լավ գիտեք, լավ գիտեք։ Ես ասեցի անպայման։ Այո, դի լսեմ բոլորը։ Մի բան։